Հավեր ժողն ծա, հոքր խանչալի։ Տիրոջ ապի մեջ է իր երազը հյուսում, շեն լիկն իմ հայական, իմ խանչալին։ Շող ու դուման աշխար, հին բարբարի աշխար, ապավինած ժլատան ձևներին։ Ամարները այստեղ գարնան համբավ ունեն, գարնան շունչ ու եղյամ, գարնան ծաղիկ, կատնավուրի տոնն էլ խորուրդ ունի մի խոր ու շարտնացող հույսի և զարթունքի։ Երկրի խորուրդ ունի, ադաթական խորուրդ, զուգված կարոտներով ու կանչերով, բաց են դռներն ամեն, սրտի աղունքն է բաց, որ ձգվում է դարսի ճամփաներով։ Ոնց է կանչում բարսից որդիներին իր խենդ և դուստրերին իր պերջ, ոնց է կանչում, որ գան և պանցանասրպի սարի հոգին վեր ու վարիշ են շող հանդեսներում։ Եվ հայրական ուժի և մայրական սիրո կլոր պարն է ձգվում շուրջանակի։ Ո, իմ հին ոստանի հավերժական ընծա, ամրան առաջնեկի Սուրբ Կիրակի։ Հորի եկ ենձ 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 ենձ